Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Մկրտիչ Մինասյանի կարծիքով էլեկտրաէներգիայի թանկացման շուրջ ծավալված պայքարին տրվել է արդարացի լուծում՝ նկատի ունենալով աուդիտի իրականացման աշխատանքները։ Ըստ այդմ իշխանական կուսակցության պատգամավորը շեշտում է, որ Բաղրամյան պողոտան փակ պահելը այլևս անիմաստ էր, իսկ ոստիկանության երեկվա գործողությունները պատգամավորը գնահատում է իրավիճակին համաչափ։ Ոստիկանությունը ամբողջ աշխարհում ունի ֆունկցիա ցանկացած երկրում իրականացնելու, եթե անհրաժեշտ է նաև ուժի միջոցով։ Այս դեպքում որևէ այդպիսի իր իրավունքներ չի կիրառել, կիրառել է խոսքը։ Խոսքը, եթե լավ է կիրառվում, ամենահզոր զենքն է, ճիշտ է։ Ես ուզում եմ բացատրել եմ, և մարդիկ հասկացել են, ես պրոբլեմ չեմ տեսնում։ Առավելևս, որ կրկնում եմ, ցուցարարները իրենց հիմնական միսիան կատարել են։ Սկիզբը դրված է ուսումնասիրությունների, և ուսումնասիրությունների արդյունքում նաև, ինչպես ասացի, այդ բոլորը տեղի կունենա և հանրությունը տեղակայում։ Այսինքն իշխանությունը գնաց զիջման հաստատ։ Իշխանությունը չգնաց զիջման, իշխանությունը ընթացք տվեց ժողովրդի պահանջին։ Ինչու զիջել, երբ որ քո ժողովուրդն ուրիշ մարդ չէ։ Զիջել չի, հա, ժողովրդի ձայնին ականջալու լինել և ընթացք տալ, որը շատ նորմալ է և ցանկացած քաղաքակիրթ երկրում, ժողովրդավարական երկրում հենց այդպես էլ իրականանում է։ Եվ ես հպարտեմ, որ ես ապրում եմ մի երկրում, որտեղ ժողովրդավարական արժեքները չեն ոտնահարվում։ Իսկ արդյոք մինչև այս ամեն ինչը սկսվելը, հա, մինչև բողոքյալի բարձրանալը չպետք է հայտարարվել այդ աուդիտը, հետո նոր սահման վերսակազմում։ Հետո ինչու, ունենք այն, ինչ որ ունենք, և հանրությունը և հասարակական կազմակերպությունները, քաղաքացիական հասարակությունը ես նրա համար եմ, որ հասարակության մեջ երկրի ներսում տեղի ունեցող պրոցեսներին ակտիվորեն արձագանքեն, իսկ եթե այնպիսի խնդիրներ կան, որոնք հանրության մեծ ամասնության են անհանգստացնում, ոչ միայն արձագանքեն, նաև իրենց արձագանքով պահանջեն, տրամադրեն, որպեսզի իշխանությունները և բոլոր այն կառույցները, որոնք կոչված են ականջալուր լինելու, որպեսզի ականջալուր լինելու։ Ամբողջ քաղաքակիրթ աշխարհում ուրիշ ճանապարհ չկա, չէ՞։